Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանը մարզային իշխանության ներկայացուցիչների հետ ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Շիրակի մարզպետն անդրադարձել է երկու երկրների բարեկամական հարաբերություններին, մասնավորապես Շիրակի մարզում իրականացված ծրագրերին։ Դեսպանը շնորհակալություն է հայտնել մարզպետին ջերմ ընդունելության համար և նշել, որ ինքը ևս կարևորում է համագործակցությունն առավել առարկայական դարձնելուն միտված քայլերի իրականացումը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են առևտրատնտեսական, կրթական, մշակութային հարաբերությունների հեռանկարներին առնչվող հարցեր։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել համատեղ նոր նախաձեռնությունների իրականացման նպատակով հանդիպումներ կազմակերպելու առնչությամբ։ Ջուրը ծաղիկ աստղում դրել, խնդիր կարել աստղերին, փապակ սրտով խնդիր կարել, բարի ժպտան իր սրտին։ Ափսոս, անուշ, սարի ծաղիկ, ափսոսի գիտքույարին։ Թումանյանական տողերն ասմունքում են Գյումրու հանրակրթական դպրոցների աշակերտները։ Ցերեկույթ Շիրակի մարզային գրադարանում նվիրված ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան և փետրվարի 15 գիրք նվիրելու օրվա արթիվ։ Վերնատունը վերնահարկում խաղմրցույթը գրադարանի հարկի տակ էր հավաքել 6-րդ, 8-րդ, 10-րդ և 25-րդ դպրոցների աշակերտներին։ Հայոց միջտա ադմուն միջոք, խաղար միջոք, ահագին սև ծողում տարապելով լող է տալիս իմ հոգին։ Մեր ձայրերքով ծարսը լինում միջև երկին կապուտակ։ Ու մեր թոքնածը զրում է շում դեպի խորքերն անհատակ։ Ոչ հատակն է գտնում անվերջ ու ոչ հասնում իր կնքին։ Հայոց մեջտի մեր ծողը մեջ տարապում է լոգին։ Հարցեր, որոնց արագ պատասխանները դպրոցականների կողմից հուշեցին, որ Թումանյանն այսօր էլ արդիական է կարդացվող ու պահանջված։ Ովքեր են եղել նրա հայրը և մայրը։ Նրա մայրը Սոնան էր, որին նա անվանում էր Սարի Պախրա։ Հայրը Տեշտ Հատեգոսներ, որը քահանա։ Մինչ խաղի արդյունքները ամփոփել է դպրոցականները, նախ Շիրակի մարզային գրադարանին փետրվարի 19-ի արթիվ գրքեր նվիրեցին։ Գրանցած արդյունքների շնորհիվ առաջին տեղը գրավեց 6-րդ դպրոցը, երկրորդ տեղում էր 10-րդ դպրոցը, 3-րդ հորիզոնականը զբաղեցրեց 25-րդ և 4-րդ տեղը 8-րդ դպրոցները։ Ժյուրիի անդամները, որոնք նաև կրթական ոլորտի ներկայացուցիչներ են, բարձր գնահատեցին միջոցառման կազմակերպումն ու անցկացումը։ Այն դպրոցականների շնորհիվ և գրադարանի աշխատակազմի ջանքերով կյանքի կոչվեց։ Իրենց խոսքով կարևոր է ինչպես ամենայն հայոց բանաստեղծի մեծարումը, այնպես էլ գիրք նվիրելու օրն ու հենց գիրք նվիրելու ավանդույթը պահելը, քանի որ այսօր զարգացող տեխնիկայի դարում գիրք կարդացողների թիվը նվազում է, իսկ սա տարբերակ է գրքի նշանակությունը կարևորելու գործում։ Ովքեր որ շատ տարված են կամ խելքը տվել են միայն տեխնիկային գիրք չեն կարդում, վաղը դառնալու են գիրք կարդացողների աշխատողները։ Իմացեք, որ ամեն դեպքում կյանքում առաջ է գնալու նա, ով որ տեխնիկային տիրապետում է, բայց ավելի շատ գիրք է կարդում։ Դրա համար գիրք կարդալու, գիրք նվիրելու օրը մեզ համար առավել ևս կրկնակի, եղակի, արժեքավոր օր է։ Աշխատում եմ և գիտության և մանկավարժության տնագավառում, բայց երբեք այս տարի երեխեքին չեն շփվել։ Երևի հաջորդ տարի կարելի է սխալների փոխվում արել, որովհետև մինչև այդ մտածում էի, թե ճիշտ է տարիքով մեծերն են, բայց ոնց ստացվում է, սովորում են առայժմ տարիքով փոքրերը, շատ հաճելի է։ Իսկապես մեծություն է Հովհաննես Թումանյանը, իսկապես տեղին է քրքի տոնը հենց իր ծննդյան առիթով նշել, և կարծում եմ, որ սա երկար և խոր արմատներ կունենա մեր ազգի տոների մեջ, և մենք երկար դեռ այս տոնը կնշենք։ Միջոցառումն ավարտվեց հենց թումանյանական շնչով ու խոսքերով։ Վիպասանին քանքար ասին, մենք էլ այն աստվածաբան, բայց մի հարցեք նրա մասին, թե ինչ կասի սովորող տղա, չէ իմանում պատմել իրավ, թե Քրիստոսն ինչպես հարյավ։ Հրաչ Սահակյան, Խան Հովանիսյան, Հայկ Գաբրիելյան, այսօր։ Փետրվարի 19-ին ժամը 19:40-ի սահմաններում Խնածախ գյուղի մոտակայքում ձնահյուսի պատճառով Պաշտպանության նախարարության ՈՒԱԶ Մակնիշի ավտոմեքենան գլորվել է ձորը, ինչի հետևանքով մահացել են պայմանագրային զինծառայողներ՝ Զորան Թրանտի Արզումանյանը և Զորակ Սամվելի Երանոսյանը։ Երկու զինծառայողներ տարբեր վնասվածքներով տեղափոխվել են Կայազորային հոսպիտալ։ Վնասվածքներ ստացած զինծառայողների վիճակը գնահատվում է բավարար, կյանքին վտանգ չի սպառնում։ Մեքենայի անձնակազմը եղանակ
սակայն չափազանց վատ պայմաններում, փորձելով ստորաբաժանման մյուս զինծառայողներին օգնության հասնել, խնդիրը կատարելու համար ցուցաբերել է անձնուրացություն։ Ցավոք սրտի դժբախտ պատահարի հետևանքով վերոհիշյալ զինծառայողները մահացել են։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում դժբախտ պատահարի հետևանքով մահացած զինծառայողների ընտանիքների անդամներին, հարազատներին, ծառայակիցներին։ 2023 թվականի փետրվարի 19-ին զինծառայողի մահվան դեպքի արդիվ Հայաստանի քնչական կոմիտեի զինվորական քրեական գործերով վարչության 6-րդ կայազորային քնչական բաժնում Հայաստանի քրեական օրենսգրքի 522-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Իջևանի բաժնից հաղորդում է ստացվել այն մասին, որ Հայաստանի Պաշտպանության նախարարության Ն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Հայկ Պետրոսյանը 2004 թվականին զորամասի պահպանության շրջանի մարտական դիրքի տարածքում նույն օրը ժամը 12:45-ի սահմաններում հայտնաբերվել է գլխի շրջանի հրազենային վիրավորումով։ Վերջինս մահացած վիճակում ընդունվել է Իջևանի բժշկական կենտրոն։ Ըստ նախնական տվյալների, Հայկ Պետրոսյանը մահացել է իրեն ամրակցված ինքնաձիգից գլխի շրջանին արձակված մենահատ կրակոցից ստացած վնասվածքի հետևանքով։ Իրականացվում է նախաքննություն, կատարվել է դեպքի վայրի զննություն, հարցաքննվել են մի շարք զինծառայողներ։ Քրեական վարույթի շրջանակում նշանակվել է դիակի, դատաբժշկական համալիր, ձգաբանական, հետքաբանական, ինչպես նաև այլ փորձաքննություններ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ բոլոր միջոցները զինծառայողի մահվան հանգամանքները, այդ թվում նաև դեպքին նախորդող շրջանում զինծառայողների շրջանում ոչ կանոնադրային հարաբերության հնարավոր դրսևորումների առկայությունը պարզելու ուղղությամբ։ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի է ունեցել Հայաստանի և Լիտվայի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Ինգրիդա Շիմոնիտեի հանդիպումը։ Զրուցակիցներն անդրադարձել են Հայաստանի և Լիտվայի միջև տարբեր ոլորտներում համագործակցությանն ու զարգացմանը վերաբերող հարցերի։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների շուրջ։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է Հարավային Կովկասում տեղի ունեցող զարգացումներին, Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում մարկա հումանիտար բնապահպանական և էներգետիկ ճգնաժամին։ Այս համատեքստում կարևորվել է միջազգային հանրության հետևողական ու շարունակական արձագանքը Ադրբեջանի ագրեսիվ գործողություններին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հանդիպում է ունեցել միջազգային ճգնաժամային խմբի նախագահ Կոմֆորտ Էրոյի հետ։ Անդրադարձ է կատարվել Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացներին, Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով, Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար, բնապահպանական և էներգետիկ ճգնաժամին։ Կարևորվել է միջազգային ճգնաժամային խմբի հետ համագործակցության զարգացումն ու շարունակականությունը։ Այսքանով վարչապետ Փաշինյանի աշխատանքային այցը Մյունխեն ավարտվել է։ Արաբական Միացյալ Էմիրություններ աշխատանքային այցի շրջանակում փետրվարի 20-ին Հայաստանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է ԱՄՆ Պաշտպանության դեպարտամենտի պաշտպանական և անվտանգային համագործակցության գործակալության տնօրեն Ջիմ Հարշի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ռազմատեխնիկական համագործակցության հնարավորություններին առնչվող մի շարք հարցեր։ Արաբական Միացյալ Էմիրություններ կատարած աշխատանքային այցի ընթացքում Հայաստանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնակցել է IDEX և NAVDEX 2023 ցուցահանդեսի բացման պաշտոնական արարողությանը, որից հետո մեկնարկել է Պաշտպանության նախարարի շրջայցը ցուցահանդեսում ներկայացված ընկերությունների տաղավարներ։ Սուրեն Պապիկյանը ծանոթացել է ռազմաարդյունաբերության մի շարք նորագույն նմուշների, հանդիպումներ է ունեցել ռազմաարդյունաբերական խոշոր ընկերությունների ղեկավարների հետ, քննարկել ռազմական համագործակցության առնչվող մի շարք հարցեր։ Շրջայցի ընթացքում նախարար Պապիկյանն այցելել է նաև հայկական տաղավար։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում ԱՄՆ նորանշանակ դեսպան Քրիստինա Քվինին հավատարմագրերի պատճենը հանձնելու կապակցությամբ։ Շնորհավորելով դեսպանին պատասխանատու պաշտոնը ստանձնելու առիթով, Արարատ Միրզոյանը կարևորել է Հայաստան ԱՄՆ գործընկերության հետագա խորացումը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում։ Ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա հիմնված օրակարգի առաջմղման համատեքստում ընդգծվել է Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության ձևաչափի կարևորությունը։ Նախարար Միրզոյանն արժևորել է
ԱՄՆ աջակցությունը ուղղված Հայաստանում ինստիտուցիոնալ կարողությունների ամրապնմանը եւ կառավարության ժողովրդավարական բարեփոխումների խթանմանը։ Հանդիպմանը քննարկվել են նաեւ տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանն առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումներին, այդ թվում Մյունխենում տեղի ունեցած երկկողմ հանդիպմանը։ Փետրվարի 20-ին Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ պարոյիր Հովանիսյանն ընդունել է Եվրամիության արտաքին գործողությունների Եվրոպական ծառայության քաղաքացիական գործողությունների հրամանատար Ստեֆանո Տոմատի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպումը կայացել է Հայաստանում Եվրամիության նոր մշտադիտարկման առաքելության մեկնարկին ընթառաջ։ Ողջունելով պատվիրակությանը նախարարի տեղակալը եւս մեկ անգամ բարձր է գնահատել Հայաստանում Եվրամիության երկարաժամկետ քաղաքացիական առաքելության տեղակայման մասին որոշումը, հայտնելով հայկական կողմի պատրաստակամությունը առավելագույնս աջակցել առաքելության սահուն մեկնարկի եւ գործունեությանն առնչվող հարցերում։ Ի շարունակություն Եվրամիության նախորդ կարճաժամկետ առաքելության գործունեության երկուստեք ընդգծվել է տեղում մարդկային անվտանգության Հայաստանի արևելյան սահմանին ու տարածաշրջանում կայունության հաստատման հարցում առաքելության տեղակայման կարևորությունը։ Ադրբեջանական կողմը 2022 թվականի մարտի 8-ին Շուշայի շրջանի Զարսլիի հատվածում պայթեցրել է Հայաստանից դեպի Արցախ միակ մայրուղային գազատարը եւ որոշ ժամանակ անց այն վերանորոգել։ Արցախ գազընկերության աշխատակիցներին չթույլատրելով մասնակցել վերանորոգման աշխատանքներին։ Այդ միջադեպից հետո գրեթե 1 տարի է արդեն երկնագույն կրակից օգտվելու արցախցիների հնարավորությունը սահմանափակվել է։ Տեղադրված է ՓԱԿ-ն 22 թվականի մարտի ամսում։ Հիմա արդեն գազամատակարմը վերականգնել, թե անջատել դա իրենց կողմից հակատարում։ 2022-ի մարտին մայրուղային գազատարը պայթեցնելուց, այնուհետև գազամատակարումը վերականգնելուց հետո պարզ է դարձել, որ դրա վրա ոչ միայն ՓԱԿ-ն են տեղադրել ադրբեջանցիները, այլև խողովակից կողմնակի միացում են կատարել։ Նախորդ տարվա դեկտեմբերից սկսած Թշնամու կողմից Արցախի գազամատակարարումը խափանվել է 8 անգամ։ Ի դեպ, մի շարք անգամ էլ գազամատակարարումն արգելափակել են ոչ թե ամբողջությամբ, այլ 50%-ով։ Հետո գազամատակարարման ծավալը դարձել է 70%, 10% եւ այսպես շարունակ։ Իսկ դա նշանակում է, ադրբեջանցիները Հայաստանից դեպի Արցախ մայրուղային գազատարից գողություն են կատարում։ Սա ոչ միայն գազագողություն է զուտ, այլ նաեւ յուրօրինակ ահաբեկչություն։ Մեր կարծիքով դա հիմնականում կատարվում է մեր ազգաբնակչությանը վախեցնելու, եսիմ հիասթափեցնելու, վախի մտնողորդ ստեղծելու, թե կու ինչու նաև մի վթարային իրավիճակն է ստեղծելու։ Արցախ գազ ընկերության Ստեփանակերտի արտադրաշահագործման տեղամասի պետն անդրադարձել է նաև հանրության շրջանում առաջացած մտահոգություններին կապված սպառած գազի դիմաց վճարումների հետ։ Ասում են, ամսվա համար հաշվարկված պարտավորությունները սովորականից շատ են։ Բողոքումին հիմնականում նրանք, ովքեր գազով ջերուսման կացաններ են օգտագործում։ Ուսումնասիրել ենք, նայել ենք, հիմնականում այդ կացաններին պահնա։ Իսկ կացաններին կացայի վրա դրված է ինչ-որ մին ջերմաշիճան։ Մեր կարծիքով, երբ որ լուսերը գնում է, գալիս է, այդ կացան աշխատում ավելի ավել հզորությամբ, մինչև տոնը նորից տաքացնելը, այդ հովարային անջատումներից բանից ելնելով էլ, բոլոր ովքեր գալիս են, նաև մենք ուսումնասիրում ենք, հիմնականում խնդիրը այդ հարթության մեջ է։ Գազի եւ էլեկտրականության մատակարման հաճախակի խափանումները նաեւ վթարային իրավիճակների հավանականությունն են ավելացնում։ Դժբախտ պատահարներից խուսափելու համար ոլորտի պատասխանատուները հորդորում են պահպանել անվտանգության կանոնները։ Մարդիկ բարկացած են եւ սպասում են հաջորդ ալիքին, եւ այդ ալիքը կգա ու ավելի ծանր։ Իրանում ազատության ու ժողովրդավարության պայքարն այս շրջանում բռնի դանդաղել է, բայց չի մարել։ Ջորջթաունի կանանց խաղաղության եւ անվտանգության ինստիտուտում Իրանի ժողովրդավարական շարժման ապագան խորագրով քննարկման ժամանակ իրանցի 8 հայտնի գործիչներ Իրանի իսլամական պետության դեմ պայքարի այս փուլում որոշել են ներկայանալ մեկ միասնական ճակատով։ Իսլամական պետության դեմ նառնելու համար մենք պետք է միավորվենք իրար ջերմ կրնանք։
Իրար ձեռք բռնած, մինչ փետրվարի վերջ կհրապարակեն նաև այս խմբով մշակած կանոնադրությունը։ Այն ներկայացնելիս իրանցի լրագրող կանանց իրավունքների պաշտպան մասի Ալինե Ջադը վստահեցնում է, այն Իրանի ժողովրդավարական պայքարի բոլոր շերտերի ու խմբերի միասնական ուղերձն է։ Միաժամանակ մենք ակնկալում ենք միջազգային հանրությունից մեկուսացնել այս ռեժիմը։ Մենք նաև ակնկալում ենք ազատ արձակել քաղաքական բանտարկյաններին։ Այստեղ ենք ասելու, որ Իրանի ժողովուրդը ձգտում է ազատության ու ժողովրդավարության։ Նրանք ուզում են ունենալ կառավարություն, որը կբերի խաղաղություն և ոչ թե տեռոր։ Աշխարհն արդեն բավարար լսել է մարդու իրավունքների կարգավիճակը Իրանում սարսափելի է, գիտի, այնտեղ դիմադրում են իսլամական պետությանը։ Բայց աշխարհը չգիտի, թե ում հետ խոսի այս հարցով, վստահեցնում են իրանցի այլախոհները, պայքարի այս փուլում իրենց միությունը, որպես միասնական ընդդիմություն, պատրաստ է դառնալ այդ երկխոսության կամուրջը։ We are not a leadership council. We are going to help to form such a Մենք ղեկավար խորհուրդ չենք, մենք օգնելու ենք ձևավորել այդ ղեկավար կազմը։ Իրանի իսլամական հեղափոխությունից հետո Գորշի Ֆեթ Ֆարահանին առաջին իրանցի դերասանուհին էր, ում առաջ բացվեցին Հոլիվուդի դռները, բայց ոչ մի ակում համար պետք է փակվեն Իրանինը։ Ֆիլմերից մեկում առանց հիջաբի նկարվելուց հետո դերասանուհին 2009 թվականին հետապնդումներից փրկվելու համար հարկադրաբար լքեց հայրենիքը, դառնալով համաշխարհային ճանաչում ունեցող դերասան ու մարդու իրավունքների պայքարի առաջամարտիկ։ Մեր նպատակը որպես արվեստագետներ ոգեշնչելն է և ոչ քաղաքականություն մշակելը, ավելի բարձր հնչեցնել ձեր ձայնը, միավորել ձեր ձայներն այնպես, որ կարողանանք փշրել լիսամական պետության պատը։ Այս ռեժիմի տապալումն անհնար է առանց միասնականության ու կարեկցանքի, առցանց իր պատգամն է փոխանցում նաև Նոբելյան մրցանակի դափնեկիր Շիրին Էլբադին։ Եկեք տարբերությունները վստահենք ընտրական հարցումներին, այս պահին առաջնահերթ է այս արյունարբու ու հանցագործ ռեժիմից ազատվելը։ Այս հարցում իրանցի հայտնի դերասանների, մտավորականների, հասարակական գործիչների այս խումբն ակնկալում է նաև միջազգային հանրության օգնությանը։ Առաջիկայում նրանք հանդիպելու են Արևմուտքի առաջնորդների հետ, պահանջելով ուժեղացնել սահմանափակումներն ու ճնշումները պաշտոնական Իրանի վրա։ Ես իմ առաջի գրքերից մեկն է որ կարդացել։ Կախարդական կճակները չեմ կարդացել, կպատմես ինձ։ Դու ես կարդացել։ Ով չի կարդացել։ Դու կարդացել։ Ով չի կարդացել։ Ով չի կարդացել ես գիրքը։ Գրել անկեղծ ու կենթանի լեզվով, այդպիսին էր Հովհանես Թումանյանը։ Ամենևին պատահական չէ, որ գիրք նվիրելու տոնը նշվում է մեծ ընբանաստեղծի ծննդյան օրը։ 15-րդ Հոբելյանական տարվա միջոցառումների շրջանակում ազգային ժողովի նախագահը գրքեր նվիրեց երկրի վաղ վատերերին։ Ազգային ժողովի գրադարանում 2022-ի լավագույն ընթերցողներն են, նրանք ընտրվել են Երևանյան երկու գրադարանից, Խնկո Ապոր անվան գրադարանի 18,000 այցելուից ընտրվել է 14, իսկ Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի 23,000 ընթերցողից 13-ը։ 2022 թվականին կարդացել եմ ուղիղ 111 գիրք, ամենաշատ կարդալ սիրում եմ արկածային և ֆանտաստիկ, լինում է նաև միանգամից, ինչպես օրինակ է Հարի Փոթերը։ Ես մոտավորապես կարդացել եմ 20 գիրք, հիմնականում դետեկտիվ ուղղվածությամբ, որոնք եղել են շատ Աղաթա Քրիստիի գրքերից։ Գիրքը ինձ համար մի աշխարհ է, որը քեզ թևեր է տալիս և բարձրացնում դեպի երկինք։ Ավելի շատ կարդացել եմ մաթեմատիկական որոնումներ, բնագիտական որոնումներ և մեկ էլ ֆանտաստիկ ժանրի գրքեր։ Կարդում եմ ռուսերեն, անգլերեն, ֆրանսերեն և հայերեն գրքեր։ Այն գիրքը, որը ես բոլորին խորհուրդ կտայի կարդալ, դա Աստվածաշունչն է։ Ջերմ ու գրական մթնոլորտում էլ ընթացավ Ալեն Սիմոնյանի և ընթերցասերների հանդիպումը։ Գիրքը նոր աշխարհ է բացում, փոխում մարդու ընկալումներն ու ստեղծում մնայուն կապիտալ։ Կարևորելով գիտելիքը, խորհրդանի ղեկավարն առանձնակի ընդգծել է, պետք է կարդալ շատ հեղինակների ստեղծագործություններ։ Մարդիկ, ովքեր որ ընթերցում են, նրանք ոչ միայն խելացի են, ոչ միայն տարբերվող են, նրանք շատ գեղեցիկ են, հիշեք։
Կրկի տոնին նվիրված հաջորդ միջոցառումն անցկացվեց նիստերի դահլիճին կից սրահում։ Ազգային ժողովի ամառային դպրոց ծրագրի շրջանավարտ Նանե Հելհելյանը խնդրանքով դիմել էր ազգային ժողովի նախագահին հնարավորություն տալ խորհրդարանում իրականացնել գրքերի ցուցադրություն։ Նանեն հնամաշ գրքերի վերամշակմամբ զբաղվող կծիկ թիմի անդամ է։ Մերոնք խորագրով ցուցահանդեսը 3D տարբերակով է ներկայացված է 31 գիրք։ Հավաքածուն մեծանուն հայերի դիմականդակ պատկերներով է գրականության, արվեստի և հոգևոր աշխարհի նվիրյալներ, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Գրքերը պատրաստված են այն տեխնիկայով, որ ընդհանրապես չեն վնասվում, և յուրաքանչյուր բայց ցանկացած ոք կարող է բացել ու նորից կարդալ այն, վերընթերցել, այն դեպքում, երբ որ արդեն ինքը դարձել է ինտերիեր դեկոր։ Յուրաքանչյուր հեղինակի դիմապատկեր ստանալու համար կա աշխատանքային առանձին սկզբունք։ Թումանյանի պատկերի վրա մոտավորապես երևի 5000 կտրվածք ամենաքիչը։ Կան ավելի դժվար աշխատանքներ, ում դիմագծերը ավելի բարդ են, կամ կարող է ձեր տարիքի նկարեք ընտիրներ ունեն, ամբողջը հաշվի առնված։ Այս տարի ևս գրքի տոնը ազգային ժողովում դարձավ երկխոսելու հարթակ մեծերի և փոքրերի միջև։ Իսկ Նանե Հելհելյանի ցուցահանդեսը դեռ մեկ շաբաթ կմնա խորհրդարանում։ Արելի, բարի օր։ Ոնց եք ձեր Արմեն։ Լավ ենք, շնորհակալություն, լավ ենք։ Լավ եք, մի հատ կարամ վերքերը նայեմ ձեզ մասին։ Շատ լավ։ Հա, բոլորն ասում են բախտս բերել է։ Ուղղակի դիես չէի գիտակցում հենց սկզբից։ 47-ամյա Արմեն Հովանիսյանն այն մարդկանցից է, ում բախտ է վիճակվել աորտայի շրտազատում ախտորոշմամբ ժամանակին հասնել վիրահատարան։ Ճշմարիտ է, դեռ միշտ ունեցել եմ, ժամանակին դեղ եմ խմել, բայց ճիշտ ասած առանձնագի ուշադրություն չեմ դարձրել այդ իմ մեղքն է։ Այսինքն չէի պատկերացնում, որ կարա նման հետևանքներ առաջանա։ Աորտայի պատրվածքների 40% հիվանդանոց չեն հասնում ընդհանրապես։ 20%-ը մահանում են հիվանդանոցի ճանապարհին։ Նրանք, որոնք որ հասնում են հիվանդանոց, վիրատարան են գնում կյանքի բարձր մահացության, կյանքի վտանգի բարձր ռիսկով վիրատությունների, և նրանց մի զգալի հատվածը վիրատանից դուրս են գալիս կամ երբեմն սրտային հաշմանդամ են մնում։ Շատ կարևոր է ժամանակի գործոնը, որովհետև ինչքան շուտ է սկսում վիրահատական միջամտությունը, այնքան ավելի ապրելիության հավանականությունը բարձանում է։ Միաժամանակ այն հանդիսանում է համատաբար թանկ վիրահատություն և վաղուց հասունացել էր հրատապ էր դարձել այս վիրահատությունը, այս միջամտությունը ևս ընդգրկել պետական պատվերի շրջանակներում։ Այս տարվանից աորտայի շերտազատման վիրահատությունն ընդգրկված է պետպատվերում։ Մասնագետները նշում են, որ դա մեծ փոփոխություն կբերի սրտային հիվանդություններից մահացության կանխարգելման վիճակագրության մեջ։ Հիվանդը կարող է դիմել ցանկացած սրտաբանական կամ ոչ սրտաբանական բազմապրոֆիլ կլինիկա, որտեղ ախտորոշվում է աորտայի շերտազատումը, դա կատարվում է էխոկարդիոգրաֆիայի և հաստատվում է կոմպյուտերային տոմոգրաֆիայի հետազոտության միջոցով, որից հետո արդեն հաստատված ախտորոշման պարագայում դիմում է, սովորաբար դա կատարվում է տվյալ կլինիկայի բժիշկը, որ անմիջապես կապվում է վիրաբուժական, սրտային վիրաբուժություն ունեցող, բաժանմունք ունեցող կլինիկաների հետ, և անմիջապես շտաբ հիվանդը տեղափոխվում է տվյալ կլինիկա, որտեղ իրականացվում է վիրահատությունը։ Վիրահատությունը բավականին բարդ և վտանգավոր վիրահատություն է, տևական վիրահատություն է։ Հիվանդների ոչ մնալու հավանականությունը կամ վիրատանում պրոբլեմ չունենալու հավանականությունը ամեն ինչ կախված է, թե աորտայի պատրվածքը պատահելու պահից հիվանդը ինչքան արագ մտնում է սրտի վիրատարան և միացվում է այն արհեստական շրջանառության ապարատին։ Այդ ժամանակը կարող խանգարվի բազմաթիվ պատճառներով, այդ թվում նաև ֆինանսական հատվածով։ Հետո վիրահատությունից հետո, երբ որ արդեն զարթնեցի ու ինձ հետաքրքրեց արդեն փողային պահերը, ոնց է լուզում, ես գիտեմ, որ վճարովի է ամեն ինչ, ու պարզվեց, որ պետ պատվեր է ու ոչ մի դրան վճարելու չկա։ Հիմա լավ եմ զգում, օր-օրի սպասում, որ ինձ կարեմ արդեն։
Վիրահատությունից հետո կարևոր ցուցումներն են ճնշման եւ քաշի հսկողությունը, ծխելուց հրաժարումը, առողջ ապրելակերպը եւ բժշկի հսկողությունը։ Վերջինը ցուցված է նաեւ ռիսկի խումբ համարվող 50-ից բարձր տարիքի կանանց եւ 60-70 տարեկան տղամարդկանց, հատկապես ճնշման, սրտային հիվանդությունների առկայության կամ ժառանգականության դեպքում։ Իսկ մշտական հսկողությունը թույլ կտա չհետաձգել վիրահատությունը, որն արդեն իսկ հասանելի է հասարակության բոլոր շերտերին, պետ պատվերի շնորհիվ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ տեղական ինքնակառավարման մարմնի անունից իրավունք, պարտականություն կամ պատասխանատվություն առաջացնող գործառույթներ իրականացնող Երևան համայնքի Աղվան վարչական շրջանի աշխատակազմի քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի պետը նախնական համաձայնության գալով նույն վարչական շրջանի այլ պաշտոնատար անձանց հետ 2022 թվականի դեկտեմբերից մինչև 2023 թվականի փետրվարի 17 ընկած ժամանակահատվածում կառուցապատման աշխատանքներով զբաղվող քաղաքացիներից պահանջել և ստացել են տարբեր չափերի կաշառք գումարներ, իրենց իշխանական լիազորություններով պայմանավորված կաշառք տված անձանց օգտին ապօրինի գործողություններ կամ անգործություն կատարելու համար, ինչպես նաև նույն նպատակներով ընդունել են տնտեսվարողների կողմից կաշառք տալու առաջարկը, որպեսզի գործողությունների արդյունքում իրենց իշխանական լիազորություններն օգտագործել են ի վնաս ծառայողական շահերի, էական վնաս պատճառելով պետության, ինչպես նաև անձանց իրավունքներին ու օրինական շահերին։ Հերթական անգամ 2023 թվականի փետրվարի 17-ին Աղվան վարչական շրջանի աշխատակազմի քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի պետի պաշտոնը զբաղեցնող անձը իր իշխանական լիազորություններն օգտագործելով Աղվան վարչական շրջանում կառուցապատման աշխատանքներ կատարող ԲՍ-ի օգտին գործողություն կատարելու, այն է շինարարական աշխատանքներ իրականացնելու թույլտվություն տրամադրելու համար իր կողմից շահագործվող BMW մակնիշի MS922 MS վրացական հաշվառման համարանիշի ավտոմեքենայում 500,000 ՀՀ դրամ գումար ստանալուց և տարադրամի փոխանակման կետում այն դոլարի փոխարկելուց հետո կաշառք տված անձի հետ միասին հայտնաբերվել և ձերբակալվել են։ Դեպքերի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Անհետաձգելի վարութային գործողությունները կատարելուց հետո նախաքննություն իրականացնելու նպատակով քրեական վարույթ ըստ քննչական ենթակայության ուղարկվել է Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե։ Փետրվարի 20-ին ներքին գործերի նախարարության ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Արամ Հովանիսյանը։ Ներկային ոստիկանության կոլեգիայի անդամներ, կենտրոնական վարչակազմի ստորաբաժանումների ղեկավարներ, ծառայությունների տարածքային վարչությունների ու բաժինների պետեր։ Ողջունելով ներկաներին, Արամ Հովանիսյանը շնորհակալություն հայտնեց ոստիկաններին վերջերս հասարակական հնչողություն ստացած առանձնապես ծանր ու ծանր հանցագործությունների հայտման աշխատանքների, ինչպես և հասարակական անվտանգության ապահովման միջոցառումների պատշաճ անցկացման համար։ Միևնույն ժամանակ նշեց ծառայության մեջ վերջերս տեղ գտած որոշ թերացումներ, որոնցից մի քանիսը նաև հասարակական հնչողություն են ստացել։ Կոնկրետ ղեկավարների տվեց առարկայական ցուցումներ, պահանջելով անձնական պատասխանատվությամբ դրանք իրականացնել սեղմ ժամկետում ու ողջ ծավալով։ Ոստիկանության պետը շեշտեց հատկապես թմրամիջոցների դեմ պայքարի և ապօրինի զենք-զինամթերքի արգրավման ուղղությամբ ոստիկանության գործունեությունը։ Արամ Հովանիսյանը հանձնարարեց ակտիվացնել աշխատանքներն այս ուղղությամբ։ Կարևորվեցին նաև տրաֆիկինգի դեմ պայքարի քրեական ենթամշակույթ կրող անձանց հայտնաբերման աշխատանքները, որոնց ուղղությամբ տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։ Խոսելով կատարված աշխատանքի մասին, Արամ Հովանիսյանը վերհանեց թերություններն ու խնդիրները։ Ոստիկանության պետը հատուկ շեշտադրեց ծառայության ընթացքում բացառել կոռուպցիոն որևէ դրսևորում, նաև դեպքեր թաքցնելու արատավոր երևույթը։ Արամ Հովանիսյանը պարեկային ծառայությանն ու ճանապարհային ոստիկանությանը հանձնարարեց անզիջում լինել իրավախախտերի նկատմամբ, իսկ հովանավորչության դեպքեր հայտնաբերելու դեպքում նշված ծառայողները կենթարկվեն պատասխանատվության։ Արամ Հովանիսյանը հանցագործությունների բացահայտման նաև կանխման նպատակով տարածքային բաժինների ղեկավարությանը հանձնարարեց ակտիվացնել համագործակցությունն ինչպես իրավապահ մյուս կառույցների, այնպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև կադրային քաղաքականությանը, ծառայողական կարգապահությանն ու տարածքներում օպերատիվ իրավիճակին վերաբերող այլ հարցեր։